Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Մարդ այսպես պիտի գողություն անի, որ օճառպես մաքուր ու բուրավետ դուրս գա։ Եթե մեր մասնագիտական նա քուրս, դու ավել լավ ասը, դուր բացող ես կանչել։ Հա, կանչել եմ, եկել եք։ Կներեք, իս դու կաղա որևից է պաստաթուղթ ունենակ, որ հաստատումա, որ Երևանում դուք բոլոր դրները կարող եք բացել։ Դուրը էլի, դուրը, եսա, այս դուրը պիտի բացվի։ Բա ինչ կա դրան հետևը քուրս։ Ես դրան հետևը երկու շատ կարևոր բանքա, իմ անցյալի հույսը, մրդոն, իմ ապագայի երազանքը, ունի տազը։ Ինչի քուրս, մրդոն չի կարում ներսից դուրը բացի։ Մրդոն չի ուզում ներսից դուրը բացի։ Նենց որ դու սկսի, ու որպեսի կեսիս չպոշմանեց, ես կեզ հենց իմա կվճարեն, հենց իմա։ Նեղություն մի քաշի քուրս, ես արդեն վերցրել։ Լուրջ պրոֆի ես սերևում։ 25 տարվա աշխատանքային ստաժունը մերն եմ լեղապարկիտ։ Բայց ապսոս, որ է թոշակիս վրա չի ազդելու։ Հուրոս ես դուրն իս տոքում խպումը մերնեմ կույրաղիքի։ Դուրը չէ, էդ մրդոնա տոքով խպում։ Մրդոնա, գրդոնա, դուրնա, չի գիտեմ։ Ես ավելավա գնամ, ես չեմ կար ասես պայնս պայմաններում աշխատեմ։ Չէ, էլ է չէ, խնդրում եմ, խնդրում եմ հետարի, գորնիք! Այան խիղջ, երկար ես դույն ստեղ դրտանջելու! Դիմացի Մագնիսս, ասմա մի քանի ամսից վակցինան գալմը։ Այդղը դու աննորմալ չես, բայց է դերկու ամիսը որտեղ եմ զուգարան գնալու, որտեղ եմ լողանալու։ Էլ Ստացի, գնացի դրանց հույր։ Հա, գնացի, ինչ եվան միջս երմը։ Ընչի լավ չընդունեցի։ Շատ էլ լավ ընդունեցի, ենքան դելիկատ ես դրեցին դեմս, ես ինձ դելիկատ չտես է զգում։ 100 դոլարանց գինի, 100,000 դոլարանց սպիտակ իկրա։ Ես ես օրը նախ 300 դոլարի գինի եմ խմել ու մի 5,000 դոլարի կերել եմ, ու հիմա մրդո ահագոն զուգարան եմ ուզում։ Աղ չի ուզում ես այդ սաղ հարստությունը կցես ջուրը ջուրը քաշես։ Հա, եսին մրդո տղա, իմ համբերության միզապարկը լծվելա, ես ես ուտը պաժար եմ տալու, եթե զուգարան չգնամ, եսեցիր, բծրի։ Լավ, լավ, հասկացա, ես 2,000 դրամը վեգալ, գնա միտե կարիքները թոքա։ Մագա ջան, ո բան չի պատես, դու արակ վրազիս։ Բանք, հա, գնեմ բանք, ես որ մարդուս տեսակցան օրնա։ Հոսկցա, լա, լա ես 100,000 եմ վեկալ, Հայաստան ու անցենասում գրև կանես։ Իշկ կանեմ։ Դետա, կաղցրավենի կավ,
չայը, սիգարետը նեղության մեջ գտնվող մեր ախպերներին։ Կակրած մրդուն կրեմ էր ուզել, չեր կարող անում արդներ։ Կրեմ? Դլյաբրիցյա։ Կրեմ դլյաբրիցյա։ Հրաշ աջում։ Հա, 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 սկցան, Մագա ջան, անպայման կարես հետիչ մորանաս։ Անալ այս ծավին, սա իմ ուժերից վեր է։ Մերի ճան, բա անքնելու ձայնը ուրա։ Մերի ճան, տաղանդավորը սախեր ընքնելու ձայնը պետք է միաժամանակ լինեն։ Հա, բայց ախր ոնց միաժամանակ լինի, բարձի վրա եմ ընքնում։ Հասկանում եմ, բայց դա այդքան էլ բնական չի։ Լսի, կարողա դուբլյոր բերենք քո տեղ ընկնի։ Հա, բայց դա շատ թանկ չի նստի ձեր վրա։ Դո չէ, հա, 10,000 դրամ փող ենք տալիս, որտեղից ասես են անցած անգամ առանց տրամփոփկայի չորտակից ընկավ ներքև։ Հա, դե եկեք տենց էլ անենք։ Հա, հենց տենց էլ կանենք, հատկապես որ մեր ամբողջ սերիալը ձեր սիրելի ու ինչ մեղքներս թաքցնենք մեր բոլորիս կողմից շատ սիրելի պարոն Կալյատունին հովանավորում։ Ձեր բարևներս փոխանցեք նրան։ Եկ փոխանցեմ։ Հիմա փոխանցեք, ես իրա ոտքերը տեսնում եմ։ Բարև ձեզ, պարոն Բագրատունի։ Հա, ինքն էլ ավանում։ Մագադան, Մագա ջան, ես արդեն վերադարձակ։ Հա, Մայքլ ջան, վերադարձակ։ Ոնց էր։ Ինչը։ Ինչը չէ, մարդը։ Լավա, լավա, բարևում էր։ Իրա համար հով նստացա էլի, երդում, ինտերնետը կա, ուտելիքը հասնում է։ Ախից, ուջուր-ուջուր տափակ ենք անում։ Բերդում ինտերնետ կա։ Ինտերնետ է եղած, ինչ ա Բերդում չի լինի։ Բերդում գիտեք ինչ էր կա։ Մի օր ազատ։ Բա ես ինչ տոպլակներ են։ Իսը։ Ես էլ ա Բերդից։ Այդ ինչ լավ տեղ այդ Բերդըն։ Հա, մեջը հացից պատրաստած հզբեխներա։ Պիտի լավ ախպերներից հասցնեմ լավ ախպերներին։ Հասկացա։ Մագա ջան, մի անհամեստ հարց կարելի՞ է։ Հա։ Այդ հզբեխներից ընձիկ խասի։ Իսկ դու Բերդում նստած լավ ախպեր ունես։ Այլ չէ։ Այ հենց ունեցար, այդ ժամանակ էլ կխոսի։ Դեմ բայց դուր ասնեմ, որ ազատ էղ կպատնեմ, շատ հետաքրքիր։ Ես իսկական ուշքա թափա գնացությունը։
հատ հրմանիս, էլի, էլի բոլը մի պարկի, կսարես, էլի, էլի մտ տեղ էդ։ Մերի, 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 մերի։ Մայքի, մեր տանում ուրվական կա։ Չէ, մեր տանում ուրվական չկա, վարդատեր է պուկս։ Ես իմ աչքով եմ տես ես ենց գնած։ Այդ ենց գնած։ Կստացվի չէ։ Նեղացնում ես քուրս։ Ես արդյունքաբեր գազով ժամանակին գիտես ինչ ցույցեր ենք ցրել։ Այն էլեկտրիկ Երևանի մեջ ես նկարով տղուն հիշում ես։ Հա, ոչ չէ։ Ինձ էր ցույց տալիս։ Ինչ լավ էր ցույց տալիս։ Գնանք։ Գազ, գազը բաց։ Բացել եմ։ Մագիա, դու էր մնացել, դու էլ սկսար մարդուտ վրա գազ տալ։ Ավելի լուրաս։ Եկավ, եկավ։ Դե բանավեք։ Ուսի չարեց իր դու բրդո։ Դղեք վեր կացեք, պատոհաները բացել եմ, հեսա կդզվեք։ Չուն ուզում եք։ Չէ։ Հանիմ եմ ձեզ այդ ատան գինը կցեցիր։ Մորդիկ հազար անգամ ասեցին, էլի կրեք դիմակ փրկեք կյանքեր։ Բա, հելա պտի մերսի ասեք, որ ես որ բան ջրմկեր է։ Հոպ։ Բա ասում եք մեր արդյունք հաբեր գազա։ Հապայց ձերն են մը հաբեր գազեր։ Բա ասում եք մենք ջրթան մեքենա ունենք։ Այելի ունենք, ուրիկ ջան, ուղակի մեր ջրցանը ձեր բաչոքին վնաշի, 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 բաչո ջան, գնացինք մնացել ես գազի տակ։ Ես դա դադարեցնում եմ իմ պայքարը, խնդրի լուծման բազում միջոցներ կան, բայց դրանք իմը չեն։ Մարդոն ճիշտ էր, ես սխալվեց։ Բարի լույս, Մարգարիտա ջան։ Կարող է ինչ-որ մի բան կորցրել եք։ Ես կորցրել։ Հա, բայց ինք տարի առաջ եմ գործրել, ամուսնանալուց մի քանի ու հետ։ Չէ, ես այդ նկատի չունի եմ։ Տատիկիս եմ գործրել շատ առղծվացային պայմաններով ինի ճանուց, հիտեք չի մինչ եմ այն փոսպորողը տենց են չասկացայմ են Ուրիշ։ Ահա, քուն դաթարս եմ կորցրել, տեղեր չեմ գտնում, ինստագրամիս պարոլն եմ կորցրել, բանկային քարտ չունեմ, թե չէ նրա պարոլն են ազդատում կորցրել։ Ես ինչ եք անում, ձեր կսեք խնդրում։ Ոտքդ։ Գիտեք չէ ինչ կանեմ մանեկել, մերա դիվանների տակ մանգալով, մենա ձեր դիվանի տակ չեմ նայել։ Մեր տնից եմ գտել, մի անգամից հասկացատ է, ոնց է այդ տվել տեղ։ Ահա, չէ, երևի քնած ժամանակ ոտքով ենք անել, բրդել, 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 իրա ոտքով եկել է անգելա ձեր տու, երևի։ Ես ես շատ լավ հասկանում եմ, Մարգարիտա ջան, դու միայնակին ես, մենք հաջողակ սիրարված զույգ, հոգունը չի տանում, որովհետև դու միայնակին ես, իսկ մենք հաջողակ սիրարված զույգ։ Դուք ինձ սխալ հասկացաք, Մայք ջան, ես ինչի պիտի քունը չտանի, որ դուք հարուցտեք, դա ինչ կապ ունի զուգարանի հետ։ Ես ես շատ ճիշտ հասկացա, ու ասեմ ձեզ, ես ձեր կախիճարը գտել եմ։
Այսինքն չմտածես։ Ես ամենից մտածել եմ։ Ինչ է ղայկնիկ։ Էլի դիմա դրողականությունը տնկավ անգարես դրան ջանի։ Մարդու խայտարակ եմ լինում արդեն դուրս արի։ Մագյա, ես քեզ սաղ ձևերը սովորացրել եմ, նոր եմ մտա ինքնամեկ ուսարան։ Ամիշ մոմենտով ես խայտարակ լնեմ։ Մեր հարևանները աչքիս ջոկեր են, որ իրենց պետք կանան, ինձ ավելի պետք կանա։ Ու հագիս փլստացի։ Մյուս անգամ էլ չգիտեմ ինչ եմ ասելու։ Մի բան կմտածենք միջև այդ մյուս անգամը գա։ Բաթն էլ ենա, որ գալիս է արդեն։ Իք հարևանների բացին ընդհանրապես շուշուտ ասկսել գալ մյուս անգամը։ Հենց ամի բաթնա, պատի գնաս։ Հա, հենց իմա բաթնա, պիտի գնամ դուրս արի։ Գնա դուխով գործը տարա։ Բռնվեցի։ Արա դե մի բան հորին էլի։ Ինչ ես հորինում, որ ուզում ես ինձ տեից հանես։ Ասենք խոսքի, ասա սիգնալիզացիան եմ ասենք ստուգում խոսքի։ Հա, իրանք էլ հավատացին է տենց։ Դու ասա կարողա հավատամ են։ Ոյ մրդո։ Մեկ Եվրոպան մեր երկրից խեր կտեսնի, մեկ էլ ես քեզանից։ Արա դե ճիշտ ասում էլի։ Մի մատ կնիկա, բայց էլ նայ ուղեղը ոնց է աշխատում։ Արա բայց ես էլ եմ էլի հետաքրքիր մարդ։ Այնքան եմ ստե նստե, որ չի տարբերվում իմ կոնքը որն է, զուգարանա կոնքը որն է։ Թաքեն էր էսի, մարդո։ Չնատ, հաղ չէ, թետքի չէ։ Կյանքիս լա, մեն խատես սարը բուդվայ, ձեր ուն խամավոր սարը տատես։ Հա։ Ու հետո Մագայի տարիքի կանանց մոտ նման բաներ շուշուտ է կերի։ Դե մարդ են նստացա։ Բան չկա, հեսա մեր տղեկից մեկին գիշենք, կնայենք, կկանչենք, ծանոթացնենք ու կերճանկացնենք։ Կյանքս։ Իսկ կարող է Վարպետ Թորոսը։ Վայ չէ, ինչ ռեժիսոր, ինչ Վարպետ, ինչ Թորոս, վայ չէ, չէ, չէ։ Բայց ինչի՞։ Սիրուն սիմպաթիշնի տղա է։ Չէ, էլի կյանքս, ինքը ռեժիսորը, ինքը մի բան անելուց առաջ մի քանի անգամ փորձելու է, որն էլ որ չստացվավ, դուբլ անելու, երկրորդ դուբլ, երրորդ դուբլ։ Դերասան չկա։ Կա։ Բայց դերասան պետք չի։ Այդ ճիշտ է, դերասան պետք չի։ Դերասանն էլ կարող է գա պարզվի Վարշավի։ Կյանքս, բայց ինչի՞ ես դենց ասում։ Նախկինը ես էլ էի Վարշավի։ Չէ, դա մեկ տարես, դու եսի միշտ ենց Վարշավիր էլ չայիր։ Մայք ինչ ուատն ես։ Հա, չէ, չէ, մեր Մագային բինտ տղամարդա պետք, դիև ու դիկունքա պետք, շոյող ձերքեր, բինտ ոտքեր, աշխատող կլուղ։ Պետք է առանձին-առանձին մասերը հավաքենք, ինքը պազլի պես սարքի։ Դենց մի բան էլի ցողունս։ Մայքի, թերիմոնը։ Բարև ձեզ։ Սալյուտ։ Ինչի մացակ։ Ինչի մացա, բարևում եմ։ Իսկ սալյուտ ունեք։ Ինչ առիթա։ Շատ պատեհ առիթա։ Ինչ համար եք հարցնում։ Հարցնում եմ, որ իմանամ ինչ տամ ծնունդի համար, կնունքի համար, հարսանիք։ Զուգարան գնալու համար է։ Երևի ձեռք եք առնում։ Որ սալուտ ծախեք, սալուտ կառնեմ։ Ամեն ձեր ինչ գործնա, սալուտը ուզում տվեք։ Հա, ճիշտ եք ասում, մեզ լիշպը ծախվի։ Իսկ քանի հատանոց է։ 15։ Իսկ չունեք, որ 30 հատ խփի, որ հասցնեմ էլի։ Չէ, 30 հատանոց չունենք, կարող եմ 2 հատ 15 տալ։ Ուզում եք։ 2 հատ 15։ Շուտ կողնորոշվեք էլի, ժամանակ չկա, կլիենտը իրար է խեղդում։ Լավ, դե տվեք հա։ Շնորհակալություն, սա էր մեր խանութի կողմից փոքրիկ նվեր։ Իմիջայլոց հայկական բրենդը։
Ես ճիշտ բան, Մարիկ ջան։ Մեկ էլ այդ սայլուտը միջև 11-ը կխփեք, վրեքներս թեմա չկա։ Ապրեք։ Շնորհակալ եմ անմուռուկս։ Չես մոռացել, չէ՞, դարը։ Ոայ քանքս իհարկե, երեք գտել դարը շոկոլադ եմ լցրել։ Մեր հարևանուն շատ շտապ պետք է փրկել ես մենակությունից։ Կյանքս, ինձ թվում է Թելմանը ամենալավ տարբերակն է։ Ինչ մենք թելանք մնում, որ Թելմանին բերենք։ Մենք մոտենք դիա ճանկստենք։ Ուրեմն Ֆիլիպը։ Ֆիլիպը երջանկացնող լիներ, ալանք թողեր Գալկինին կուզեր։ Կյանքս էդ Ֆիլիպը չէ, մեր Ֆիլիպը։ Ահ, Ֆիլիպ երրորդը։ Մա բան կներվի։ Կասի առաջին ու երկրորդին թողել եմ, երրորդի այդ անց անդաս։ Բելարուսի նախագահական ընտրություններից հետո Մինսկի փողոցներում կրքերը չեն հանդարտվում։ Մի շարք քաղաքներ ուշքի չեն գալիս անկարգություններից հետո։ Դրանցից են Մինսկը, Բրեստը, Գրոդնոն։ Մինսկը Մինսկն է, Բրեստը Լիտովսկի պայմանագիրն է։ Արա բա Գրոդնոն ո՞րն է։ Մագիա, հլա գնա են Ցիկլապեդիա բեր տնան Գրոդնոն որտեղ։ Արա հա, Մագիան հիմի տունը չի, իր նյութափոխանակության հարցերով համի։ Ոայ մակյու։ Դել ճայն ասեմի։ Չէ, դուք մագայի կազմակերպած սալյուտն համեմատում ես Դուբայի շեյխերի ու շեյխուիների կազմակերպածի հետ։ Մալատեց Մագիա, աշկից որոշել է դրան զոկարանը շտուրմով գրավի։ Մագիա, Մագիա։ Բայց տեսնես ինչի օրը ցերեկը վնավառություն անում չէ։ Ես այսօր իրան ասել եմ, որ իր հարցերը լուծվելու է։ Դրա համար է ուրախացել սալյուտը։ Մարգարիտա։ Մարգարիտա ո՞նա։ Պրոստը մագա։ Մագա։ Հայջան։ Ինչ գործ ունեք մեր տան։ Մենակ չասեք, որ ես անգամ էլ մուտքեր մեկ խառնեմ։ Չէ, ես անգամ շատ ճիշտ եմ մտել միջալոց։ Դե ուրեմն ասա Մագա ջան, մյուս հողաթափտել որոշել էր մեր արտակնություն փնտրել։ Սիգնալիզացան եմ եկել ստուգեմ, բա չիմացաք ու չի աշխատում իմիջայլոցը։ Իսպար։ Ես մտածեցի, որ դուք նոր եք տեղափոխվել ու ձեր մտքերը ամեն ինչով զբաղված է, բացի ձեր անվտանգությունից, իսկ ձեր անվտանգությունը շատ կարևոր է մեզ համար, Մագա։ Շատ, շատ շնորհակալություն, Մագա ջան։ Իրականում մեր անվտանգության համակարգը պետք է փոխենք, որովհետև փչացել է, որովհետև ով ասես կարա մտնի, հանցագործա, թալանչիա, սերմացու գողացող մկներա, գրգռված հարևանուհիներ։ Վերջ, վերջացեցի ես։ Գնամ, արդեն ուշանում եմ, ուր սիգնալիզացիաները կա, պետք է գնամ ստուգ եմ, մարդիկ սպասում։ Մագա, կարա դռնով հանգիստ դուրս գա, սիգնալիզացիան ստուգել եք արդեն։ Բարև ձեզ, ինչ անելու եք։
Ասես մամը բրտան ինչ էր անում։ Da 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 da